Նախ մի առանցքային հարց դնենք մեր հանդիպման սկզբում։ Խոշորները մաքսատուրքերի պատերազմի մեջ են։ Որն է փոքրերի խնդիրը։ Նկատմեք երկրները։ Հա։ Այո։ Շատ լավ։ Դե եթե դիտարկենք փոքր երկրների դեպքում նաև ԱՄՆ-ն կիրառել է ավելի ցածր մաքսատուրքեր, կոնկրետ օրինակ մեր տարածաշրջանում բոլոր երկրները եւ Վրաստանը եւ Ադրբեջանը եւ Հայաստան ունեն 10% մաքսատուրքի ցուցանիշ դրված է եւ այլ երկրների դեպքում նույնպես օրինակ Մոլդովա եւ այլ փոքր երկրների հետ կապված։ Ընդ որում Հայաստանի արտանման ծավալները ամենևին էլ վտանգ չեն ներկայացնում ԱՄՆ-ի տնտեսությանը, որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները սահմանել դրանք որպեսզի այդ խոշոր մատակարարներին, դե եկեք այսպես նայենք, պարոն Նազարյան, որ մեկ տարի առաջ հունվարին 24 թվականի վերացավ GSP համակարգը, որը որ թույլ էր տալիս 5 երկրներ, այդ թվում ԱՄՆ-ը արտահանել 0 մաքսատուրքով կամ ցածր մաքսատուրքով։ Դրա ժամկետը լրացավ, Բայդենի կառավարությունը պետք է նորից երկարաձգեր ժամկետը, այդպես էլ ընտրությունների հետևանքով դա տեղի չունեցավ։ Այսինքն Հայաստանը մտավ ընդհանուր մաքսային ուրեմն համակարգ։ Հիմա ԱՄՆ-ը սահմանեց այդ համակարգը, կոնկրետ Հայաստանի դեպքում 10%։ Հիմա մենք այսպես մեր արտահանման հիմնական ապրանքները եւ հիմնական ծավալները մոտավորապես 240-260 միլիոն դոլար են տարեկան, բայց ՏՏ պրոդուկտը հաշվարկած հետը։ Եթե ՏՏ-ն հանում ենք, այն մնացած արդյունաբերական արտադրանքը 50-60 միլիոնից չի անցնում։ ՏՏ-ն է։ ՏՏ-ն էլ դե միշտ էլ երկար ժամանակ մատակարարում է ԱՄՆ-ին այդ ծառայությունները տրամադրում է։ Այսինքն գնաճային ճնշումներ անխուսափելի են ամեն դեպքում։ Կարող է եւ դա էական չլինել, որովհետեւ ինչու են դա նշում, որովհետեւ ՏՏ ընկերությունները իրենց շահութաբերությամբ կարող է թվի մեջ տեղավորվեն, իսկ այն մնացածները 50-60 միլիոն այդպես էական թիվ չի Հայաստանի արտահանման մեջ նաեւ իրականում։ Այսինքն եթե նույնիսկ մի փոքր տուժային կամ նվազի, դա էական չի մեր տնտեսության համար, որտեղ այսօր մենք ունենք 15 միլիարդից ավել արտահանում ընդհանուր ծավալը։ Բայց արտահանման ցուցանիշը նվազել է եւ Եվրամիության ուղղությամբ եւ Եվրամիությունը տարեստարի նվազել է, այո, տարեստարի մոնոտոն է նվազել։ Դեպի ԵԱՏՄ աճել է, հատկապես դեպի Ռուսաստան աճել է։ Եվ նաեւ որոշ երկրներ ավելացան ադամանդի այդ գործարկով, բայց այդ ադամանդի գործարկը տևեց կարճ։ Նա որոշակի հիմա թուլանում է։ Այդ կարևոր է, որովհետեւ մենք հիմա էլ ենք շարունակում չի օգտվել վերարտահանման հնարավորությունից։ Այո։ Եվ արյուծի բաժինը այդտեղ ոսկումն է, ռուսական։ Այո։ Եթե հանենք դա, ինչ պատկեր ենք ստանում։ Առնվազն նախկին թվերով մոտարապես 5 միլիարդ, հիմա մոտարապես 4 միլիարդ պիտի նվազեցնենք։ Այսինքն մենք տիչնենք 11-12 միլիարդ դոլարի այլապրանքների մասով արտահանման ցուցանիշ տարեկան։ Հա, եթե վերարտահանման այդ ընդհանուր եթե վերարտահանում հանենք, մեր արտահանման ծավալները կիչնեն մինչև 7-8 միլիարդ։ Եթե այդ վերարտահանման ընդհանուր բոլոր ապրանքների գծով վերանենք։ Կիչնեն այդքան։ Դա բնութագրում է մեր տնտեսության վիճակը։ Դա մոտիկ է արդեն իրական տնտեսության, այո։ Ավելի մոտիկ է։ Լավ է թե վատ։ Եթե վերցնենք այն ցուցանիշները, որին Հայաստանը ձգտում է, լավ չի։ Օրինակ 2050 թվականի Հայաստանի վերափոխման ռազմավարության մեջ գրված է, որ մեր հնան պետք է աճի 20 անգամ եւ այսինքն մոտավորապես պետք է դառնա 250 միլիարդ, նույն ձևով արտահանումը եւ այլն պետք է շատ շշտակի աճեն համամասնորեն, բայց մենք այսպիսի տեմպերով, այսպիսի տնտեսական վիճակով, այսպիսի դիվերսիֆիկացիայի մակարդակով երբեք չենք հասնի այդ թվերին։ Խնդիրը կառավարման համակարգում է։ Իմ կարծիքով խնդիրը կարող է լինել եւ կառուցված գլոբալ ավելի խորը երկարաժամկետ ռազմավարություններ չնախաձեռնելու մեջ է խնդիրը։ Այսինքն ավելի այսպես մակերեսային, հեշտ, արագ ստացվող արդյունքներ, որոնք որ կարող են որոշակի ասենք պատիվ բերել, որոշակի ուրեմն հպարտանալու հնարավորություններ ստեղծել։ Մենք երկար տարիներ անդադ այդ հոգեբանությամբ ենք շարժվել իմ կարծիքով, եւ պետական համակարգում էլ հենց դա այդ տիրող տրամադրությունն է։ Բիզնեսն էլ ինքը իրենով չի կարողանում, որտեղ բիզնեսը շատ բաներից տեղյակ չի, շուկաների մասին ուրեմն մուտք գործելը ռիսկային է, իր ծախսերը ռիսկային են, բիզնես մշակույթը
ամենաշատ չի զարգացել, արտահանման հնարավորությունները դեպի EM եւ այլն սերտիֆիկացման առումով առանձնապես շատ չեն փոխվել եւ հետեւաբար նաև տնտեսական դիվերսիֆիկացիա չկա։ Մենք տրադիցիոն ձևով ամեն նույն բաներն ենք արտահանում։ Մեր տնտեսական կառուցվածքը 20 տարուց ավել չի փոխվել եւ ավելի երկար։ Այսինքն տնտեսական կառուցվածքը նաև պիտի վերանայվի։ Որը որ նոր ճյուղերի մասին խոսվի, նորարարական մոտեցումների մասին ավելի խթանվի։ Մեր հիմնական ճյուղերը, որոնք որ կային, հանքարդյունաբերություն, ալկոհոլային խմիչքներ, որոշակի այդ հանքարդյունաբերության մեջ մոլիբդենը եւ նաեւ ոսկին, որոշակի գինիներ, որոշակի տեքստիլ եւ աղացոներ եւ այլն։ Այսինքն մեր հիմնական միշտ 5 այս ուղղությունները եղել են մեր տնտեսական կառուցվածքի հիմնական մոդելը։ ՏՏ-ն իհարկե հիմա ավելացել է, բայց ՏՏ-ն դիտարկվում է նաեւ որպես ծառայությունների տեսակ։ Հայաստանի բոլոր իշխանությունների ժամանակ Այո, համարյա թե դա է եղել միշտ տարիներ շարունակ։ ԵԱՏՄ շուկան մեզ համար անփոխարինելի շուկա է։ Քանի դեռ մենք շատ մրցունակ չենք, այո։ Այդ առումով այո, կարևոր է։ Եվ անփոխարինել է, որտեղ այլ երկրների շուկաները ավելի մրցունակ են։ Եվրոմիությունը մրցունակ շուկա է, ԱՄՆ-ի շուկան էլի մրցունակ է, արաբական որոշ երկրներ էլի մրցունակ շուկա է։ Այսինքն երբեմն որ ռուսական կողմից տնտեսական սպառնալիքներ են հնչում, այո, հիմնված է հենց դրա վրա, որ մենք ինձ թվում է Ռուսաստանը բավականին լավ է տիրապետում Հայաստանի տնտեսական կառուցվածքին, ճյուղերին եւ նաեւ բավականին լավ գիտի խորհրդային ժամանակներից եկող գործարանների հնարավորությունները, դրանց մաշվածության մակարդակը, որտեղ արխիվները երկար ժամանակ գտնվել են Ռուսաստանում կամ խորհրդային միություն, որը ժառանգել է Ռուսաստան, այսինքն հիմնականում տնտեսական տեսանկյունից Ռուսաստանը լավ է տիրապետում Հայաստանի պոտենցիալին։ Գիտի դրա համար էլ քաղաքական մահակ են երբեմն կիրառում, իհարկե։ Ինքը շատ լավ տիրապետում է ցուցանիշներին եւ կանխատեսումներ անում, որտեղ իր ինստիտուտները աշխատում են։ Մեր ինստիտուտները այդքան էլ կանխատեսումների վրա լավ չեն աշխատում։ Այսինքն այդ ծուղակից դուրս գալու հնարավորություն չեք տեսնում։ Եթե էական շրջադարձային վերաբերմունք դրսևորվի տնտեսությանը եւ օրինակ ինչ կարելի անել։ Օրինակ ասեմ դες փոխարեն գնալ այն ճանապարհով, որ պիտի անընդհատ մենք մտածենք ձեռնարկությունները երբ ասենք թե կմտածեն մոդեռնիզացիայի մասին եւ ձեռնարկությունները ձեռք կբերեն լիզինգով ինչ որ տեխնոլոգիական հոսքագիծ կամ սարքավորում կամ երբ կդիմեն կառավարությանը, որ հարկերը ներմուծման ժամանակ մոդեռնիզացիայի համար հետաձգեն, ասենք սարքավորումների հումքի վրա եւ այլ, դա դանդաղ ճանապարհ է եւ դա քաոտիկ ճանապարհ է, որտեղ դիմող ընկերությունները տարբեր ճյուղերից են դիմում, տարբեր քանակներով են դիմում եւ իրանք երբեք քրիտիկական զանգված քրիտիկական փոփոխություն չեն առաջացնում։ Այստեղ ավելի լավ որ պետությունը ինքը մտածի դրա մասին, այսինքն ձեռք բերի գործարաններ կամ ներդրումների ճանապարհով դա անի, որը որ դժվարանում է։ Ներդրումներն էլ մեր մոտ բավականին բարդ են, որտեղ մենք չենք կարողանում արկա ռիսկերը կառավարել։ Քանի դեռ պատերազմի վտանգը կա, դա ռիսկ է, չէ՞, բայց այդ ռիսկին չեզոքացնելու համար պետք է դրվեն ավելի արտոնյալ պայմաններ, շահութաբերության հնարավորություններ, ներքին շուկայում սպառելու թույլտվություններ լայն, պետական գնումներին մասնակցելու մեծ հնարավորություններ, որ ներդրող ռիսկ անի գա եւ ներդնի եւ իմանա, որ շատ կարճ ժամանակում ինքը իր ծախսերը կվերադարձնի։ Հարկային մուտքերը եւ турքերը 2025 թվականի առաջին երամսյակում աճել են մոտ 66 միլիարդով, 13.2% է կազմում։ Ինչի շնորհիվ։ Դե ընդհանուր տեմպերը դեռ այդ 2022 թվականի վերջից սկսված տեմպերը դեռ որոշակի նվազել են, բայց պահպանվում են։ Այսինքն որոշակի ռելոկանտներ, որոշակի ասենք ներդրումներ, որոշակի այդ վերարտահանման այդ մեխանիզմները, ձեռնարկությունները դեռ որոշակիորեն ճիշտ է 23 թվին, 24 թվին ավելի պիկ էր, 25 թվը դեռ այնքան չէ, բայց դեռ իներցիայով շարունակվում է դա։ Դեռ չի մարել process-ը, այսպես ասած։ Որոշակի կա։ Գումարած որոշակիորեն ասենք նաև տնտեսական որոշ ճյուղերում ակտիվացումները, բանված հենց իմ ասած պատմություններով, որ ասենք գյուղատնտեսության մեջ, շինարարության մեջ կամ արդյունաբերական ձեռնարկությունների մոդեռնիզացիաների առումով որոշակի տեմպեր կան, բայց այդ տեմպերը ավելի նվազող են արդեն տենդենսները։ Պետ-պարկ հնա հարաբերակցությունը վտանգավոր չէ՞ մին։ Դեռ այդքան չէ,
որտեվ մենք հիմա 750 միլիոն դոլար որ ավելացրեցինք, չէ՞, մոտարապես մեր պարտքը Հենց դա էլ օրինակ է բերվում, որ մեր պարտքը մոտեցավ արդեն 13 միլիարդին, չէ՞, մոտարապես։ Հիմա եթե հաշվենք, որ հնան 25 միլիարդի կարգի է, մենք 50%-ից մի քիչ ավել ենք, այսինքն 60%-ի շեմին, որը որ համարվում է հիմնականում կարմիր գիծ, չենք մոտեցել։ Բայց կա այսպիսի բնութագրում արդեն։ Մենք հիմա մոտեցել ենք այն շեմին, որ պարտք ենք վերցնում, որպեսզի մարենք պարտքը։ Այո, բայց այդ եւ նաեւ վերցրել ենք շատ բարձր տոկոսով, որը դա է ռիսկային է բավականին, ինչու որ դա ինձ ցույց է տալիս Հայաստանի գրավչության խնդրեմը։ Այսինքն մենք ստիպված ենք եղել շատ թանկ գնով վերցնենք, որպեսզի մենք կարողանանք այդ վարկը ստանալ։ Ստիպված են գնացել այդ։ Ստիպված գնացել ենք դրան, այո։ Որտեղ մենք մոտարապես 1.5 միլիարդի չափ պետք է արդեն մարումներ կատարենք եւ ունենք նաեւ բյուջեի դեֆիցիտ էականորեն, հենց թեկուզ 25 թվականի պետական բյուջեում մեր ծախսերի եւ մուտքերի տարբերությունը էականորեն մեծ է։ Ավելի պեսիմիստները ասում են լավ տեղ չի տանում դա։ Կախված է էլի կառավարումից, հետագա ընթացքից։ Եթե մենք անդադ ինքներս մեզ չնկատելով այդպես լավ տրամադրությամբ, զվարճանքով շարժվենք առաջ, դա լավ տեղ չի տանի։ Բայց պետք է մենք գոտիներս ամրացնենք, ձգենք եւ լավ հաշվարկենք, որովհետեւ իհարկե ձեր ասած խնդրի մեջ ներքին եւ արտաքին պարտքերը միասին է, չէ՞։ Արտաքին պարտքը, ասենք դրա մոտարապես կեսից ավել է դարձավ արդեն այդ ընդհանուրի մեջ։ Եթե առաջին գույներ հիմա 750, 6 ու քանի արդեն ամենա թե կեսն է մի քիչ ավել, բայց որոշ դեպքերում մենք պիտի նայենք, որ շատ երկրներ ունեն արտաքին պարտք բավականին բարձր թիվ, բայց այդ պետությունները շատ վճարունակ եւ կանխատեսելի են իրենց տնտեսությամբ։ Հայաստանը պիտի վաստակի այդ վստահությունը, որ ինքը կանխատեսելի երկիր է իր տնտեսական աճով եւ զարգացումներով։